Armani համար հայրենիքի օդն են խնայում, ասում է Ռուսաստանում ադրբեջանցու սպանության համար 18 տարվա ազատազրկման դատապարտված Արման Առաքելյանի մայրը։ 6 տարի Մուրմանսկի բանտում առողջական բազմաթիվ խնդիրներ ձեռք բերած Արմանը 1.5 տարի է Հայաստանի բանտում է։ Ինքնասիրության, ասենք, իմ ազգիս պատվի հարցն է դարձել արդեն։ Այդտենց։ Չէ կապված այդ։ Չէ, իհարկե չէ։ 6 տարիները որ անցկացրեցիք բանտում։ 6 տարիները շատ թեթև եմ անցկացրել, չնայած շատ դժվար տեղեր եմ եղել։ Թեթև եմ անցկացրել հոգեպես, որովհետև գիտե ինչի համար եմ ուզում։ Առաքելյանը պատմում է, որ իրեն պատկանող փոքրիկ ռեստորանում փակցված են եղել հայ հերոսների նկարներ, եռագույն դրոշ։ Ադրբեջանցին գետնին է գցել Շառլ Ազնավուրի նկարը թքել դրոշի վրա։ Նա դանակով հարձակվել է Արմանի վրա, բայց չի կարողացել վնասել բազմաթիվ պարգևների արժանացած բռնցքամարտիկին։ Սպանվել է իր իսկ դանակով։ Արման Առաքելյանը օրեր առաջ ծանր վիրահատության է ենթարկվել, չի հասցրել ապաքինվել և արդեն կա որոշում։ Պետք է դատապարտյալների հիվանդանոցից տեղափոխվի քրեակատարողական հիմնարկ։ Լինելով հիպերտոնիկ հիվանդ, անընդհատ ճնշումը բարձրանում է, իրանք էլ չափում են, տեսնում են, որ բարձր է, ուղղակի ես զարմանում եմ, ոնց են, ես տանում են նպակ ռեժիմի տակ, ինչ աշնչելու, ինչ օդաշնչելու, 45 աստիճան, շոքի պայմաններում, գոնե դրսում կարողանում է մաքուր շնչի։ Արման Առաքելյանի ազատությունը պահանջող հարյուրավոր մարդիկ ստորագրություններով դիմել են Հայաստանի նախագահին։ Արման Առաքելյանի հետ կապված համապատասխան դիմում էինք ներկայացրել Հանրապետության նախագահին և դեպ չեմ ասի, աշխատակազմի հետ ես հանդիպել եմ իրաբանական հետ, ընդհանուր գործը ներկայացրել եմ, անգամ գրավոր եմ ներկայացրել, արձագանք եղավ, որ ամբողջությամբ մանրամասը զեկուցել են Հանրապետության նախագահին, հիմա եթե Հանրապետության նախագահի հետ պետք է ներման կարգի հետ կապված ընթացակարգը գնա, դա լրիվ այլ ընթացակարգ է նախատեսում։ Արման Առաքելյանը հարազատներին ասել է ներում չի խնդրի, չի հասկանում անգամ ոնց կարելի է իրենից նման բան պահանջել։ Արմանը վատառող չէ, բայց նրա համար ամենակարևոր ազգային արժեքներն են, ասում է մայրը Տաթևիկ Աղաջանյանը։ Հայտնում է Արմանի փոքր որդին 10 տարեկանից պայքարել է հոր ազատության համար ու վաղը զորակոչվում է զինվորական ծառայության։ Երեկել ակցիային կարել, գնացել ենք նախագահական, որից դիմում ենք գրել, որ չստանեն քրեակատարողական Արմանին։ Առաքելյանի աջակիցները համացանցում էջեր են բացել, նրան նվիրված երգեր և տարբեր ստեղծագործություններ են ներկայացնում։ Ասում են, Ադրբեջանը հերոսացրեց քնած սպային սպանած Սաֆարովին, իսկ մենք մեր երկրում դանդաղ մահվան ենք դատապարտել Արմանին։ Աջակիցները միասնության կոչ են անում և իշխանությունից պահանջում են անհապաղ ազատություն շնորել նրան։ Լուսին Ղազարյան, Հենրիկ Սիմոնյան, Երկիրն Այսօր։